Crystalline, Hamovjur, Patmakan Akhpyurits. Տեսեք հիմա այս անձը, որ 20 հոգու դատի է տվել, նաև Վոլոդիա Կալանքի նշանակել բան Վոլոդիա Հովանեսյանին, այո, սա շարունակում է, ինչ որ բաներ է խոսել այս անձը Ալեն անունով, որ ազգային ժողովի հանդիստաց, իհարկե այսօր ավելի հեշտ է, իր Telegram հարկում գրել, ավելի հեշտ է թվում պաշտոնյային վիրավորել կամ ստեր տարածելը, ժամանակին նման եզակի դեպքեր իրենց արձագանքն էին ստանում կամ շենքի մուտքերում ծեծ ուտելով կամ շատ ու շատ պաշտոնյաներ որոշ այսօրա իբր արդար եւ ազնիվ հայրենիքի դարդը լացող լրագրող կամ խմբագիների դեմքին ծրարով դոլարներ էին ճպացնում։ Ես անձնել ա ղեկավարել, ուրեմն պաստորեն Ալեն, անդա դեմքի ճտացրել, ասենք, հետնել ոտով երվիսաց հարվածել է, կարող է, եթե դուք եսպիսի բան եք ենթադրում, ուրեմն կամ քո այն ժամանակվա տերերը, այն ժամանակվա, սա նշանակում է, որ օրինակ ճպացրել է Նիկոլի ճակատը, սա տարածվում է Նիկոլի վրա, բոլորի վրա է տարածվում, ինչի մասին ա խոսքը, այսինքն սա փայլուն պահեք դատարանում կօգտագործեք որպես լավ, այսպես ճպացրել ինքնախոստովան անունը դնում էին, թե օգնեք, որպիսի ԶԼՄ-ները կայանա, դրա դիմաց ԶԼՄ-ները ուղղակի անտեսում էր պաշտոնյային հյուր էր կանչում մեկին, ով կգովար Հովանավորին կամ գոնե նյութ կգրեր, մականունը չէր գրում կամ էլ կախված ծրարի, եւ ինչ մակարդակի ես դու այ խեղճ ու կրակ, ծրարի ճտոցի ուժգնությունից եւ ծանրությունից նույնիս գովերգում էր իր պաշտոնյաները, հետաքրքիր դու պատկեր, ես չգիտեմ ում նկա, բայց պատկերացնու եք ինչ մակարդակ, այ երկիրը կանգնած է պետականությունը կորցնելու եզրին, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ըստ էության բաց սենց արդեն կարմիր քարտա ցույց տալիս, ազգային ժողովի նախագահը ինչ որ նամյոկներով ծրարներից եւ ճպոցներից, հասկանում եք, հա եթե գազգիներին տանի շոկա, շոկ հասկանում եք, գրեց որ թևերը բռնել էին, տիկնապարներ ինքը թքել է, իր մայրը դա տարածած է որ թքել է, հիմա թքազգիներին տանիքի ներկայացուցիչ ինքը շոկային է, հասկանում եք, հիմա անդրադառնում եմ, հիմա պաշտոնյան վիրավորելու կամ սուտ ասելու մեջ հերոսություն չկա, ոչ ակնկալվող փող կա, ոչ էլ կծեծեն, ինչ եք ասում, հա դուք ուղղակի կդատեք կամ կսպանեք, օրինակ որտեվ այդպեսի բան, հիմա ոնց որ ասել է ձեզ պարոն Աշոտյանը, դուք պարոն Աշոտյանին դատում եք, սպանում եք, իբր իրավական գործընթացի տակ սպանում եք, ինչի մասին է խոսքը, դատարանում մահացավ, սպանեցիք Արմեն Գրիգորյանին, հայացքի այդ բանին սպանեցի, բանտում է մահացել, սա պիտի դառնար համաշխարհային չգիտեմ ինչ, որ խմբագի լրագրող մարդը մահացել է բանտում, արվեստագետ մարդը մահացել է մահերը Եղիազարյան, այո, դուք եթե ծեծում եք, ընդ որում ազգային ժողովի վրա այդ որ գնացել այնտեղ բարձրացան այդ երիտասարդը, խոշտանգված դին գտան կամրջի տակ, այո, դուք սպանում եք, իտարում ասում եք հիմա չեն անում, չէ, դուք սպանում եք իրենց, խոշտանգում եք եւ սպանում եք, ուրիշ դիակներն են հայտնվել ձեր օլիգարխի հետ կապված համապատասխանում մոլում աշխատող անձի, դիակներ է հայտնվել կամուրջի տակ, ու այդպես 50 քանի անհայտ հանգամանքում մահացած դիակներ կան ձեր ժամանակ, եւ այսօր ասում ես այ կիսագրագետ թքազգիների ընտանիքի կարգառում ներկայացուցիչ, մի քիչ մտածի, նոր որոշին չես գրում, նենց որ այդպես է գրած, նենց որ, նենց բանա էլի, երևանյան սլենգա էլի, ազգային ժողովի նախագահ, նենց որ, ես ինքն ա գրում, ու ասում է մեր հասցեի ինչ մակարդակի ա իջեցրել, շատ մի ոգևորվեք, ինչ եք ասում, ամբողջ երկիրը սարսափի մեջ է քեզանից, դե որտե՞ղ ուզում ենք սահակարակ դեպքում օրինակներ տեսնել, կսպանեք կամ կնստեցնեք, նենց որ ժամանակդ գալու ա, բայց կա հիմա նման օրինակ տարբերակ, պարզապես ինչ դատարան եւ դիմել դատարան, դենքն էլ անում է էլի, միտեղ պարտվել, միտեղ հաղթել, ու այս սենց բոլոր նրանք, ովքեր իրենց թույլ կտան վիրավորել զրպարտելին իմ ընտանիքի անդամներին, այո, երբ որ գրում է, որ քո ընտանիքի անդամը օլիգարխ է դարձել, չգիտեմ ինչերի տեր է, հետաքրքիր է, բոլորի որ բոլորի վրա տարածում վարչնա, որտե բոլորն են, դիքին Թոմասյան ինքը եկեք իրան շատ չէ, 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 դիքին էս մարդը դուք շատ ճիշտ ասացիք, պատերազմի շեմին կանգնա, երկիրը կորցնում է ինքը, վեպ ա գրում, հա, վեպ ա գրել, հա, նենց որ, հա, նենց որով ա խոսում սանձը, ժարգոն, իրենք բնական այդ ընթացքում կմեղադրեն դատարաններին, կասեն ներողություն են խնդրում, հետաքրքիր է այդ թեմը, եթե
Bine, ես նայում եմ Instagram-ով, ասել եմ հանել եմ Facebook-ում, բան, երբ որ այս անձին նկարը կամ ինչ-որ նյութ ալ, իրա կամ իրա շեֆին, վերջի խոսքերը ինչ ասես, հետաքրքիր է, եթե այդպես սկսել է, դե սկսել ես տարածի բոլոր մարդ չի մնա։ Իհարկե մարդ չի մնա։ Այս 99%-ը վերջին հայոյակնու անպատվություն է։ Իրանք չեն պատկերացնում։ Առաջին հերթին այն ատելությունը գեներացված, որ կա, այն որ ասում է աղնակեր է մատաղը, միակ դիմությունն է 3 րոպե չէիք մնալու իշխանության։ 3 իրանք ուղեղը մտա։ Բայց լինելու է։ Այո, դե լինելու է, իրենց նման են էլ գնացել, չգիտեմ, բայց եթե դու այդպեսի պատվախնդիր ես, նախքին երիտասարդ, Էդմոն Մարիկյանը քեզ ասել է անբարոյականի զավակ, հավայ մոռացել է։ Հիմա հասկանում եմ, անբարոյականի քո ծնողը թե չէ, այդ հարցով զբաղվի եւ հետո զբաղվի, որ քո շեֆին Ալիևը ասել է ալկոգոլի քարփեցող եւ ծառացու, եթե դու պատվ իբրև թե պատվախնդրությունն ես, ինձ որ Նենց որ Ալիևին դատի դրեք։ Նենց որ Ալիևին դատի դու, հետո գնա մորքուրի բալա, երբ իրաց մորակրոշ բալան է, Էդմոն Մարուկյանը որ դա չեն տալի։ Մորքուրի բալային, թե չեն չի դատի, ասենք գիտե դու պատկերացրեք նարա, մեկը ձեզ ձեր մորը ասի, ասենք համբարոյական, չգիտեմ, դա համբարոյական, ասենք փողոցային է, մայրը ասում է փողոցային է, ու ինքը դրա համար ձայն չի անում, բացի այդ էլ, հիշում եք բանը, Դանելյանն էր, չէ՞ որ այսպես գլխով հարվածել էր եւ ասել էր համբարոյականի, չգիտեմ, Արթուր Դանելյան։ Նենց որ Եթե դու սկսես այս դատական process-ը փաստորենում, փաստորեն Հայաստանում, արտերկում ոչ միտեղ առնվազն հայ այսպես չի մնա կամ հաստատ 90%-ը քեզ հայհոյում են։ Հիմա այս հայանքի տակից ո՞նց ես դուրս գալու։ Ես վստահեցնում եմ քեզ, որ այն դատավորները, որ ինչ-որ որոշում պիտի կայացնեն, քնիշները, բան, գրում վերջացնում են, մի հատ էլ քեզ լավ խոսք են ասում, այն ինչի տղա, ինչ էր ասել Էդմոն Մարիկյանը։ Ուրեմն Տիկին Թոմասյան, ես այդ որ ասեցիք դատավորները, ասենք, եկեք շատ բան չասեմ, էլի բազմաթիվ դատական նիստերի ենք մասնակցում Նիկոլ, եւ ես հասկանում եմ, որ ես չեմ արդարացնում իրանց վախը, բայց դատավորները երբ որ տեսնում են, որ կամ դատական կամ քննիչները կամ անգամ դատախազության մեղադրողները, երբ որ դուրս են գալի դատարանից, մի քիչ են կոմ են գնում, վազելով հասնում են հետևիցը, ասում են մի բան արեք, ես աղետից պրծնենք, որովհետև մենք հասկանում ենք, որ նույն Աշոտյանի, նույն Նարեկ Մալյանի, նույն մյուսների դատավարությունները քաղաքական ֆարս է, եւ մտածել, որ տևական հնարավոր է լինելու այս մարդկանց վախի, ստացած աշխատավարձի պրեմիաների վրա նրանց այսպես պատանդի կարգավիճակում պահել, չէ, մի օր ամենավերջի ստրուկը անգամ, ամենավերջի պատանդը անգամ ըմբոստանալա, եւ ես խոստանում եմ, որ ասում եմ, Սերսարսյան, դուք սխալ ինֆորձես, սխալ ինֆորմացիա, թե Նիկոլներ ասել, ուրեմն Նիկոլ, դու ընդհանրապես ինֆորմացիա ինչ է, այդ մեկը հավատա, որպես նախկին գո, դու ընդհանրապես ինֆորմացիա ինչ ես տիրապետում, թե ինչ հանրային տրամադրություններ կան, ես վախենում եմ Նիկոլ, ես վախենում եմ այն հանրային ատելությունից, որ կա քո ընտանիքի եւ քո երեխաների հանդեպ, որտեղ ես չեմ ուզում, որ քո երեխաներին ատեն քո համար, քո քայլերի համար, այն ատելությունը, այն զարհուրելի ատելությունը, որ այսօր կա քո քաղաքական թիմի հանդեպ, ես նույնիսկ քաղաքագիտության, պատմագիտության, գեղարվեստական դասագրքերում որևէ ղեկավարի հանդեպ այսպիսի խտտացված, այսպիսի ինչ ասեմ, գենետիկ ապելություն, դու մի խափնվի այդ քո 3-4%, չգիտեմ, զոմբիներին, իրանք կան, իրանք միշտ կան, իրանք, դու մի խափնվի իրանց, ասում եմ, դու վախեցի ոչ թե մեզանից, ոչ թե Տիկին Թոմասյանի եթերից, այլ ժողովրդի այդ ապելությունից, խորհուրդ եմ տալի մի հատ նորից կարդաս պարզումները, եւ եթե քեզ տանեն Բաքվի օրինակը, եթե քեզ տանեն Բաքվի բանտեր տանեն, վստահելի պաշտպանելու ենք, ինչպես ես հիմա պաշտպանում եմ Արայիկ Հարությունյանի, որը պիտի դատվի Հայաստանում, ոչ թե նա Ադրբեջանի դեմ հանցագործություն չի գործել։ Իդեպ, տեսեք, չհանդուրժեցին նաև Տիրան Խաչատրյանին եւ մամուլում էլ գրվեց Փաստորեն Տիկին Զորաբյան, ինչ է տեղի ունեցել։ Այդ վիճակից 3 օր առաջ խոսակցություն էլի գնացել է դավաճանության մասին Արցախից, իմ մեջը գեներալ մարդը ճիշտ հանգիստ նստել, նրանց հետո կանչել են, խոշտանգել են, 10 հոգով հարցակվել են նրա։ Այո, անընդհատ, այսինքն հրահրել են, ամեն ինչ արել են, որ Տիրան Խաչատրյանը, որովհետեւ ինձ պետք չեն, այո, որովհետեւ ինձ պետք չեն արժանապատվություն ունեցող մարդիկ, ինձ պետք են բարդ համադասական նախադասության մեջ ճորակ դա էս կոմենկոմ տանող ընդդիմադիրներ, վերջ։ Շնորհակալ եմ։ Եվ նաև այսպեսի մի բան կա, որ ուզում եմ մենք դրան էլ անդրադառնանք, տեսեք, Տիկին Զորաբյան ասում են, որ
Ես վստահ եմ, որ ձեզ էլ, ես իմ քանի և ընտանիքի անդամներ, հարազատներ, ծանոթներ ինչքան ասում, բավական է, դուք զգուշ եղեք եւ այլն ձեր, դե պատկասեմ ինձ ինչքան են ասում, ես վստահ եմ, կանանց ավելին, այո, բոլորը չեն նրանք, ովքեր որ պայքարում են, բայց ես մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել, վստահ եմ, դուք եք համաձայնեք, որ մենք այնպիսի փուլում ենք, այսպիսի բան չկա, էլի, գիտեք, ես քաշվեմ մի կողմ չպայքարեմ, փրկվելու ենք, ոչ ոք չի փրկվելու։ Եվ եթե ինչ որ մեկի դումա, որ ինքը լուրջ, ինքը պլաստալու է, մնալու է սեղանի, կամ տանը գնացի, եթե երեխայա մեծացնում են մեկը, կամ քաղաքականությամբ չի զբաղվում, հենց որ ընտրություններ, ասենք հոտառությամբ, ընդդիմադիր գործիչներ կան, հոտառությամբ ուղղել, կարող է իշխանապողությունն իրենք փողոցներում կքայլեն, կպայ ցույց կտան, որ պայքարում են, ելույթներ կունենան, հենց դա չկա, էլ հայրենիք չկա, կամ այն մի հատ բանը, երիտասարդների խումբ կա, փողով հայրենասերների խումբը, որ հենց որ փողը կա, իրենք հայրենիքի համար կռիվ են տալիս։ Ես թվում է, ինչ որ մեկը պլստալյո կամ Նիկոլի թիմից, չէ, մենք են վիճակում ենք, եթե պայքարենք, եթե իրենցից ազատագրվեցինք, ուրեմն բոլորս ենք փրկվելու, այնպես որ այսպես անձնավորած սրան դատենք, սրան բռնենք, սրա դեմ դու հետ քաշվի, դու գործ չունես, սա արդեն բան է, բնականաբար մեր հիմարությունը եւ տուգանքի մատերիալի հետ կապված, հիմա հենց նորին զուարկեցին այս անձը, հիշում եք պարագաչապերը եւ մյուս բաները, ինչ է 18 թիմն է, ես օրինակ ես էլ ամեն շաբաթ տուգանք եմ ստանում, ուրեմն հասկանամ այն գործողությունը, որի համար իս տուգանել են, ինչով է սպառնացել որևէ մեկի անվտանգությանը, ոչ մեկի անվտանգությանը չի սպառնում, ընդամենը դա ֆիսկալ մեխանիզմ է, դուք պատկերացնում եք երկրում 2 միլիոն, 1.5 միլիոն, լավ 2.5 միլիոն հասուն բնակչություն ունեցող երկրում տարեկան 1.5 միլիոն տուգանք լինի, մենակ բանի երթևեկության կանոնների խախտումը։ Ես ժողովուրդ, լսեք, անդիմադիր Նիկոլին լայվում են չաբերել ձեր քաղաքացին ապրումա մի բանի համար տուգանվելու։ Այն որ ասումա ռոկոսի տակը, դες ինչա։ Տարեք այս Նիկոլին, տարեք անդիմադիր Նիկոլին բերեք, բայց իրականում բոլոր Նիկոլներին էլ տարեք, էլի։ Այո, քաղաքացին տուգանքի, ասումա այս Նիկոլին տարեք անդիմակ կլնի, այս Նիկոլին տարեք անդիմադիր, հա, այո, քաղաքացին պարզվեց, որ ոչ միայն տուգանքի մատերիալա, քաղաքացին բայրականների տակ ունենալու մատերիալա, քաղաքացին բայրակտարների տակ մորթվելու մատերիալա, ինչ ասեմ, այսքան է երևի դիտքին թվում, ասեմ, շնորհակալություն։